Ադրբեջանի տարբեր շրջաններում բողոքի ակցիաներ են սկսվել։ Ադրբեջանցիները բողոքում են սննդամթերքի գների աննախադեպ աճի դեմ։ Աղջաբադի ավանում 3 երիտասարդներ որպես թանկացման դեմ բողոքի ակցիա ցանկացել են ցած նետվել շենքի տանիքից ու ինքնասպան լինել։ Բնակիչները նրանց համոզել են չանել դա։ Ես, նա, մյուսը, բոլորս նույն օրի ենք, ոչ մի բան չենք կարողանում գնել, ալյուրը, ծխախոտը, ամենը թանկացել են։ Այդ մարդը չի կարողանում նույնիսկ հաց գնել, խանութ ես գնում, աստված վկա, ամեն ինչ թանկ է, հիմա էլ այս դժբախտ մարդկանց համոզում են, որ ցած չնետվեն։ Սիազանի շրջանում ոստիկանության զորք է մցվել, թանկացումների ու գործազրկության դեմ բողոքողները ոստիկանության վրա քարեր են նետել, իսկ ոստիկանությունը արցունքաբեր գազ ու ռետինե փամփուշտներ է կիրառել, 20-ից ավելի մարդ ձերբակալվել է։ Իզուլիի շրջանում բնակչությունը բողոքելով ապրանքների գնաճի դեմ փակել է Բաքու հորադիզ ավտոմայրուղին և խարույկներ վառել։ Այստեղ ևս ներքին զորքեր են մցվել, ոստիկանությունը ցուցարարների հետ բանակցում են։ Լենքորանի Լիման քաղաքում բողոքի ակցիայից հետո ձերբակալվել են նաև ընդդիմադիր Մուսավադ կուսակցության տարածքային ղեկավար Իման Ալիևը և ազգային ճակատ կուսակցության շրջանային քարտուղար Նազիմ Հասանդին։ Նրանց տներից բերման են ենթարկել, 1.5 ժամ ոստիկանները նրանց հետ ինչ են խոսում, մեզ նկարիր ու նախագահ Իլհամ Ալիևին ցույց տուր։ Գնաճի դեմ ավելի խաղաղ ակցիաներ են տեղի ունեցել Աստարայում ու Սունգայիթում, Բաքվի մետրոյում էլ մի տղամարդ ինքնասպան է եղել, նետվելով գնացքի տակ։ Միաժամանակ նավթիգինը շարունակում է ընկնել, խորացնելով Ադրբեջանում տնտեսական ճգնաժամը։ Այս պայմաններում այնուամենայնիվ դեռ վաղ է խոսել Ադրբեջանում քաղաքական ճգնաժամի մասին։ Չեմ կարծում, որ բողոքի ակցիաները Ադրբեջանի ռեժիմի համար լուրջ վտանգ են, քանի որ Ադրբեջանում քաղաքական ընդդիմությունը չեզոքացված է։ Ընդդիմության ձևավորման համար անհրաժեշտ ազատությունները չկան, կրոնական ընդդիմության շարքերն էլ անընդհատ նոսրացվում են։ Չեմ կարծում, որ պայթյունը հնարավոր է հենց հիմա, սա երկար գործընթաց է։ Ադրբեջանում տնտեսագետներն ու բանկիրները միաձայն հայտարարում են, որ երկրին անհրաժեշտ է հակաճգնաժամային ծրագիր, սակայն իշխանությունը դեռևս միայն պարզունակ քայլեր է անում, օրինակ ամբողջ երկրում փակելով տարադրամի փոխանակման կետերը, պատճառաբանելով, որ դրանք նպաստում են մանաթի արժեզերկմանն ու գնաճին։ Կառավարությունը չի կարողանում վերահսկել առաջին անհրաժեշտության ապրանքների, նույնիսկ դեղորայքի գները։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։